Քննարկում ենք հարց համար 13-ը քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծ զեկուցող արտադատության նախարար Արտակ Զենալը։ Մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, առաջարկվում է քաղաքացիական օրենսգրքում կատարել փոփոխություններ, որը բխում է Սահմանադրական դատան 2016 թվականի ՍԴՕ 1294 և 2017 թվականի ՍԴՕ 1357 որոշումներից։ Քաղաքացիական օրենսգրքի 249-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին պարբերությունը նախատեսում է գրավով ապահոված պարտավորությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու դեպքում առանց դատարան դիմելու գրավի առարկայի բռնագանձման հնարավորություն։ Այս մասին ծանոթելու դեպքում գրավատուն իրավունք ունի դատական կարգով վիճարկելու գրավի առարկայի բռնագանձման օրինականությունը, որի պարագայում դատարանը կարող է կասեցնել գրավի առարկայի բռնագանձման ընթացքը, եթե գրավատուն կտրամադրի, ուշադրություն եմ հրավիրում, գրավի առարկայի արժեքին համարժեք ապահովում, գրավառուի հնարավոր վնասները հատուցելու համար։ Նման կարգավորումը անհամաչափ ծանրաբեռնում է գրավատուի արտադատական կարգով բռնագանձումը կասեցնելու հնարավորությունը, քանի որ կասեցնելու համար պարտավորեցնում է գրավատուին տրամադրել ապահովում ոչ թե գրավառուի հնարավոր վնասների, այլ գրավ դրված առարկայի արժեքի չափով։ Մի շարք դեպքերում գրավադրված գույքի արժեքը մի քանի անգամ կարող է գերազանցել ոչ միայն գրավով ապահոված հիմնական պարտավորության, այլ նաև գրավառուի հնարավոր վնասների չափը։ Նման իրավակարգավորման պարագայում գրավատուի համար հիմնականում անիրագործելի է դառնում գրավի առարկայի բռնագանձման ընթացքը կասեցնելու վերաբերյալ օրենքով նախատեսված իրավունքի իրացումը։ Նախագծով սահմանվել է, որ դատարանը կարող է կասեցնել գրավի առարկայի բռնագանձման ընթացքը, եթե գրավատուն կտրամադրի, ուշադրություն եմ հրավիրում, գրավառուի հնարավոր վնասների արժեքին համարժեք ապահովում, բայց ոչ ավելի, քան գրավի առարկայի արժեքն է, գրավառուի հնարավոր վնասները հատուցելու համար։ Մյուս խնդիրը, որը կարգավորում է ներկայացված նախագծով, վերաբերում է քաղաքացիական օրենսգրքի 339-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ կետում առկա բացի վերացմանը։ Մասնավորապես, քաղաքացիական օրենսգրքի նշված հոդվածի կարգավորման համաձայն հայցային վաղեմության ժամկետի ընթացքը կասեցվում է, եթե ներկայացվել է վճարման կարգադրությունը այն դատարան հանձնելու պայից մինչև առարկություն ներկայացնելու պահը։ Օրենսդիրը հայցային վաղեմության ժամկետի կասեցման ավարտ դիտարկել է միայն առարկություն ներկայացնելու պահը և չի կարգավորել կասեցման ավարտի պահը, այն պարագայում, երբ առարկություն չի ներկայացվել։ Արդյունքում վճարման կարգադրություն արձակելու վերաբերյալ դիմում ներկայացնելու դեպքում հայցային վաղեմության ժամկետի կասեցման ժամանակահատվածին վերաբերող կարգավորումը իրավակիրառ պրակտիկայում տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք է տվել։ Օրենքով, որպես հայցային վաղեմության ժամկետի կասեցման հիմք վերացնող հանգամանք է դիտարկվել միայն առարկություն ներկայացնելը, սակայն առկա են նաև կասեցման հիմքը վերացնող այլ հանգամանքներ, տվյալ դեպքում որպես նման հանգամանք է հանդես գալիս վճարման կարգադրություն արձակելու գործով վեճի ըստ էության լուծումը կամ վճարման կարգադրությունը վերացնելու մասին որոշում ընդունումը, որն էլ առաջարկվում է լրացնել նախագծով։ Սա նաև բխում է մեր կառավարության ծրագրից, ըստ որի մենք պարտավորվել ենք կատարել Սահմանադրական դատանի և Եվրոպական դատանի բոլոր դատական ակտերը։ Շատ լավ, շնորհակալություն, հարցեր համեցեք կոնկրետ։ Պարոն Զենալյան, ես վստահ չեմ, որ նպատակը եւ բովանդակությունը իրար հետ համահունչ չէ, ասեմ ինչի, որովհետեւ խոսքը գնում է նրա մասին, որ կարելի է գրավի բռնագանձման գործընթաց կասեցնել, եթե այլ համարժեք ապահովում ներկայացնի, ենթադրաբար գրավատուն թե վարկառուն։ 1. Եվ երկրորդը, համարժեք ապահովում ենթադրում ենք դրամական միջոցներ, թե դատավորները սկսելու են գրավի առարկայը փոխել իրանց որոշումներով, էլ այս կարող է գասի, այս տունս հարմար չի, ուրիշ տուն եմ գրավ դնում, սրա փոխարեն դատարանը գրավը փոխելու է ապահովումը, այսինքն դուք պատկերացնում եք սա ինչ քաոսի կբերի, եթե հանկարծ մենք չկոնկրետացնենք ինչ է նշանակում համարժեք ապահովում։ Այն գումարը, որը որ նաև երաշխավորություններն է, երաշխիքներն է, այլ գրավն է, դրամական միջոցներ եւ այլը եւ այլը, հիմա եկեք կոնկրետացնենք, որ աչ կոռուպցիոն ռիսկեր չգեներացնենք, եւ երկրորդը, որպեսզի հանկարծ սուբյեկտիվիզմ չտանք, գրավի իրավունքը չփչացնենք որպես ինստիտուտ։ Ես կարծում եմ, դրանց մեկնաբանությունները դատական ակտերով եւ այլ իրավական ակտերով, որոնք վկայակոչեցիք, կան, ինչի է նշանակում համարժեք։
եւ եթե այդպիսի մտահոգություն ունեք, մենք կարող ենք ընդունել եւ ինչեւ ազգային ժողով ուղարկելը, կարող ենք քննարկել դրա որոշակիացման հարցը, բայց կարծում եմ, որ իրավական իրական պրակտիկան դրանց մեկնաբանություններն արդեն տվել է, թե ինչ է նշանակում համարժեքը։ Պան Զենալյան, խորհուրդ եմ տալիս, կոնկրետացնենք խոսքը վերաբերվում է նախ երկու բան։ Եթե մենք խոսում ենք նրա մասին, որ վարկը փոքր է, գրավը մեծ, ապա մենք չպետք է ասենք, որ համարժեք ապահովում գրավի առարկայի արժեքին, աբսուրդ է ստացվում։ Այսինքն պետք է ասենք պարտքին համարժեք ապահովում, չէ՞։ Հակառակ դեպքում այն խնդիրը, որ դուք ֆիքսեցիք, չի լուծվում, որովհետև էլի կստացվի, որ ինքը ունի փոքր պարտք կամ փոքր վարկ, մեծ գրավ, բայց որպեսզի ինքը այդ գրավի ծանրաբեռնվածությունը վերացնի, պետք է էլի համարժեք մեծ ապահովում ներկայացնի։ Այդ մեկ խնդիր, որ ստեղ բովանդակությունից զգացվում է, եւ երկրորդը ապահովում բառը եկեք սահմանումը հստակ տանք, որպեսզի բանկերը հասկանան ոնց են վարվելու այս դեպքերում։ Սա շատ ընդունելի ու շատ լավ գաղափար է։ Մարդը եթե համարժեք դրամական ապահովում է տալի, ժամանակին կոչվում էր դեպոզիտ, իհարկե պետք է գրավից հրաժարվի ցանկացած գրավառու, բայց սենց սահմանումներով սա կդառնա քաոտիկ ինչ-որ ընթացք։ Այստեղ նաև պետք է սա հավասարակ շռել մյուս կողմի շահերով եւ իրավունքներով, որ մյուս կողմն էլ երաշխավորված լինի։ Եթե դրամական համարժեք միջոց կարող է դնել դեպոզիտ, ինչպես ասում եք, կարող է ազատել այն շատ ավելի մեծ գույքը դրանից։ Մենք կարծում եմ ձեր առաջարկը լավ առաջարկ է, որ ազգային ժողով ուղարկելուց առաջ նորից քննարկեք։ Ես կարծում եմ, որ ընդհանրակարգը մեզ թույլ է տալիս, չէ՞, ընդունելուց հետո որոշակի խմբագրական աշխատանք անել, ի վերջո նախագիծ է, ոչ թե որոշումը, այլ եւ աշխատեք այդ բոլոր մտահոգությունները։ Այդ ճկունությունը կա, մենք կարող ենք այդ շատ լավ, եկեք այդպես առաջնորդվենք։ Այլ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։